Երևանի կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալը համալրվել է նոր ու ժամանակակից բուժսարքավորումներով։ Ձեռք է բերվել հոլմիումային լազերային համակարգ։ Հոսպիտալի ուրոլոգիական բաժանմունքի պետը վիրահատարանում ցույց է տալիս նոր բուժսարքավորման առանձնահատկությունները։ Իտալական արտադրության 150 վատ հզորությամբ լազերային համակարգի միջոցով հնարավոր է ավելի արագ և պացիենտին ավելի քիչ տրավմայի ենթարկելով լուծել առողջական խնդիրները։ Ամենահզոր համակարգից է, որը կիրառում է և միջազգային հիվանդության ժամանակ, և նաև նույն շագանակագեղձի բարոյական էնդոսկոպիկ վիրատման համար։ Նոր սարքավորման միջոցով վիրահատությունները կատարելու արդյունքում մենք մահճակալային ֆոնդը հնարավորինս ազատ կպահենք և զինծառայողների բուժման ժամկետները զգալիորեն կկրճատվեն։ Հոսպիտալը այս պահին հագեցած է անհրաժեշտ բժշկական սարքավորումներով, ընթացքում են դրան կարդիականացնելու ծրագրերը։ Ճկուն ուռետերով ֆիբրոսկոպի արկայությունը, որը կա այսօր ուրոլոգիական բաժանմունքում, որը հնարավորություն է տալիս երիկամի քարերի էնդոսկոպիկ շրում անել ամենամինիմալ տրավմատիզացիայով։ Հոսպիտալի պետ Վահե Պետրոսյանի խոսքով առաջիկայում կունենան նաև մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիա։ Բժիշկը ցույց է տալիս հոսպիտալի ամբողջ տարածքի վերևից արված պատկերը։ Կառուցվելու է պոլիկլինիկական ծառայության ամբուլատոր մասնաշենք։ Նախագիծ ընթացքում է ամռանը կսկսեն շինարարությունը։ Նախատեսվում է ամբուլատոր մասնաշենքը պոլիկլինիկական այս հատվածում իրականացնել։ Այս հատվածներում պահեստային լրացուցիչ տարածքների շինարարությունը նախատեսվում։ Այս մեր հիմնական վիրաբուժական մասնաշենքի հարակից տարածքում առաջի հարկում անհետաձգելի բուժօգնության իրականացման համար լրացուցիչ տարածքի շինարարությունը նախատեսվում, ինչպես նաև ամբողջ տարածքի բարեկարգման ծրագիր ունենք նախատեսած։ Շինաշխատանքները կարվեն փուլերով չխաթարելու հոսպիտալի բնականոն աշխատանքը։ Նախագծի ամբողջական իրականացմամբ մտադիր են կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալը համապատասխանեցնել արդիչափանիշներին։ Ամբուլատոր հոսքը, որ կենտրոնանում է դրա համար նախատեսված մասնաշենքում արդեն, այդ ժամանակ ստացիոնարի հոսքի թեթևացման, ավելորդ անձանց մուտք ու ելքի ոնց որ սահմանափակման արդյունքում մենք ունենում ենք ստացիոնարում բուժվող հիվանդների բուժական որակի էլ ավելի բարելավում։ Կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի վերակառուցումը նախատեսված է ավարտել 2024-ին։ Մայա Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։